Մա հաստատ մտածում հարցն մեկ, ասում եք դեն ասես 3 տեղը ում հմարա։ Էսա կբացահայտենք, սիրելիներս, փառք մեր Տիրոջը, հալելույա։ Ժողովուրդ ջան, հիշում եք այս տարին չենք հրճագել։ Ինչի տարի, ընտանիքի տարի, հալելույա։ Ստացվավ, ստացվավ, հալելույա։ Փառք Տիրոջը, հելը ստացվելու վրա է։ Հալելույա, փառք Տիրոջը, հելը մի ամիս կա, հենց սոր չենք ուշացել, հալելույա։ Հավատում ենք։ Ճիշտ ասած, ես վերջերս մի քիչ Տիրոջ հետ հարաբերվում էի ու սենց միտք եկավ իմ մեջ, որ մյուս տարվա մեջ Տեր ուզում է շատ կոնկրետ կենտրոնանա դրա վրա, ու մենք սոր կփորձենք մի քիչ այդ թեմայի շուրջ խոսալ իրար հետ, որովհետև ինքը իրականում շատ մեծ բան է, այսինքն շատ մեծ իմաստություններ կան այդ թեմայի մեջին, ու մի կիրակիով հաստատ չեն կարա սահմանափակվենք, բայց միգուցե փորձենք սոր այսօր մի հատ այսպես գլոբալ հասկացողություն ստանանք այդ թեմայից, որ կարողանանք ընդհանուր հասկանալ, թե Տերը միգուցե մյուս տարի ինչ է ուզում մեր հետ կատարի։ Հալելույա, փառք Տիրոջը։ Սիրելիներս, Սննդոց 2:7 գրած է. «Եվ Տեր Աստված մարդուն ստեղծեց երկրի հողից, նրա դեմքին կյանքի շունչը փչեց, և մարդը եղավ ապրող էակ»։ Ասեց ստեղծվեցինք։ Ու ես այսօր ուզում եմ ձեզ մեկին ծանոթացնել, սիրելիներս, որ այսօր մեր ամբողջ քարոզի ընթացքում մեզ օգնելու է, որ այս թեման հասկանանք։ Այդ մեկի անունը կոչել եմ Ռիկո։ Ես իմ Ռիկո աղբերն եմ։ Ռիկո աղբերը այսօր ներկայացելու է մեր սևակ աղբերը, և դրա համար մենք ծափահարություններով կխնդրենք մեր սևակ աղբերը թող առաջ գա։ Ռիկո ջան, արիս տենս տիղ։ Հիմա ամբողջ քարոզի ընթացքում մեր սևակ աղբերը Ռիկո աղբերն է։ Նենց որ սրտիդ մոտիկ չընդունես, ինչ էլ ասեմ։ Ահա։ Սիրելիներս, մենք նոր կարդացինք, որ մեր Ռիկո աղբորը մեր Աստված ստեղծել է հողից, հետո կյանքի շունչն է փչել նրա մեջ, ու Ռիկոն այսենց սիրուն, բոյով, բուսատով տղայա դուրս եկել։ Հիմա, բայց մենք Աստծո խոսքի մեջին կարդում ենք առաջին Թեսաղոնիկացիների 5-րդ գլխի 23-րդ խոսքում, տեսեք ինչ հետ բանը ասում Պողոս առաքյալը, շատ հետաքրքիր, ասում է. «Եվ ինքը խաղաղության Աստվածը ձեզ ամբողջովին թող մաքրի»։ Ուշադրի դարձանք ամբողջովին բառի վրա։ «Ու ձեր ամբողջ հոգին, շունչը և մարմինը անարատ պահվեն մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը»։ Այսինքն մենք ստեղ խոսում ենք նրա մասին, որ մարդը ամբողջությամբ պարունակված է 3 մասից։ Դա մարմինն է, դա շունչն է, և դա հոգին է։ Մենք այսօր կփորձենք հասկանալ այդ երեքի դերը, և մեկի մյուսի հետ ինչ հարաբերության մեջ է։ Բայց սկզբուց նշեմ, որ հիմա այն, որ դուք տեսնում եք մեր Ռիկո աղբորը, դուք տեսնում եք նրա մարմինը։ Նրա շունչն ու հոգին դուք չեք տեսնում։ Նրա շունչը շատ ժամանակ դու զգում եք նրա պահվածքից, նրա մտածելակերպից, ես նրա ոնց է արտահայտվում նա միգուցե։ Նրա շունչն եք միգուցե սկսում հասկանալ։ Երբ որ նա Աստծուն է գալիս, հանձնվում է Աստծուն, և Աստծո հոգին կպնում է նրա մարմնական հոգուն, դուք կարող ես զգաք Աստծո փառքը նրա մեջ։ Բայց տեսնելով միայն դուք տեսնում եք նրա մարմինը։ Օքե։ Մենք տեսնում ենք, որ մարմին, շունչ և հոգի։ Եվ ես այսօր կփորձեմ այդ երեքը նկարագրեմ։ Եվ դրա համար կխնդրեմ, որ մեր շունչը առաջ գա, և մեր շունչին կխնդրեմ մեր Նարեկ աղբորը, որ առաջ գա։ Մեր շունչ աղբեր նստի։ Մեր շունչ աղբերը, սիրելիներս, իրա մեջ պարունակում է մեր միտքը, մեր կամքը, մեր զգացմունքները և մեր ընդհանուր բնավորությունը։ Այսինքն, եթե դուք Նարեկին նկատել եք որպես աշխատասեր, հավատարիմ, վստահելի ծառայող, ուրեմն այդ իրա բնավորությունն է, իրա շունչն է դա պարունակում։ Հալելույա։ Դուք էլ եք չես զգացել Նարեկի պահը հետ։ Հալելույա։ Բայց հիմա սենց ենք պատկերացնում մեր Ռիկոյի մարմինի շունչն է։ Ռիկո շունչն է հիմա ինքը, օքե։ Ես ներես, մենք կարդում ենք 3-րդ անձնավորության մասին, և ես հիմա ծափահարությունով կխնդրեմ մեր 3-րդ անձնավորության առաջ գալ, մեր հոգուն, մեր Հակոբ աղբորը։
Իմիջելոց հիշեմ մեր եթերով նայողներին, որ մեր մեջտեղի եղբայրը արդեն ամուսնացած է, մեր մնացած երկուսը դեռ ազատ են։ Հալելույա։ Ուրեմն, սիրելիներս, հիմա մենք հասկացանք մարմինը, մենք հասկացանք շունչը, թե շունչը ինչ ունի իր մեջ, ինչ է անում, և հոգին, հոգին ով է, ինչ է իրանից ներկայացնում։ Մենք Հովանես 6:63-ում կարդում ենք հետևյալ խոսքը, ասում է, հոգին է կյանք տվողը, մարմինը ոչ մի օգուտ չի տալիս։ Սիրելիներս, հիմա շատերը այս խոսքերը վկայում են, Եվ հասկանում են, որ ուրեմն մարմինին ընդհանրապես տեր կայնել պետք չի, խնամելք պետք չի, որտեղ մեկը ոչ մանի պետք չի գալի, բայց այս խոսքը ընդհանրապես դրա հետ կապ չունի։ Այս խոսքը նկատի ունի, որ որպեսզի այս մարմինը կարենա գոյատևի և փառահեղ կյանք ապրիլ, ուրեմն այս հոգին է իրան պետք։ Մենք այդ ծննդոց գրքում կարդացինք, երբ որ Աստված շունչը փչեց Ադամի մեջ և Ադամը մարդ դարավ, նա հարաբերվում էր Աստծո հետ։ Այն հոգին, որ բնակվում էր Ադամի մեջ, հարաբերության մեջ էր Աստծո հետ։ Եվ հիշում եք, երբ որ Աստված ասեց բոլոր ծառերի ճյուղերից, պտուղներից կարաք ուտեք, բացի այն ծառից, որ ճանաչում է բարին ու չարը։ Եթե ուտես, ինչ կլնես, կմեռնես։ Ադամն ու Էվան, որ կերան այդ պտուղը, մեռան թե չէ։ Մարմինը չմեռավ։ Ադամն ու Էվան իրար ճանաչում էին էլի, շունչն էլ տեղում էր, բայց ոնց որ հոգին մի բան էլավ։ Հոգեպես այն հարաբերությունը, որ ուներ ինքը Աստծո հետ, այդ հարաբերությունը մեռավ։ Ուղղակի ալքերվեց արդեն մարդուն Աստծո ներկայության մեջ գտնվելու։ Մեղքի պատճառով, սիրելիներս։ Դրա համար մեր աղբորը հիմա վրցնում ենք մի հատ։ Հիմա դարեր շարունակ մարդ ապրում է սեն, ժողովուրդ ջան, իրա մարմնով ու շնչով, այս շնչի մտքին ինչ գալիս է, այս մարմինը անում է, այս մարմինը իրա զգայարաններով ինչ տենում է, այս շունչին դզում է, ու տենց շարունակվում է կյանքը, տենց մեղքը ավելի է կատելագործվում, որովհետև ինչ կարդացինք, մարմինը իրանից, ոչ չի բանա, կյանք չի տալիս, ինչ-որ նպատակ չկա դրա մեջին, սիրելիներս։ Դրա համար Աստված մի հատ մեծ ծրագիր ունեցավ։ Ու այդ ծրագրի մասին շատ ենք արդեն խոսացել, սիրելիներս, որ Հիսուս ուղարկեց, որ մեր տեղը մահանա, որ այն առաջին հարաբերությունը, որ հոգու միջոցով Աստծո հետ Ադամը ուներ, նորից ձեռք բերվի։ Թե չէ, տեսեք Եփեսացիների ո՞նց է նկարագրում այս իրավիճակը հիմա։ Եփեսացիս 2:1-2, ասում է, «Եվ դուք, որ մեռացեք հանցանքների ու մեղքերի պատճառով»։ Ո՞վ էր մեռած, ինչի պատճառով, մեղքի պատճառով, սիրելիներս, որոնց մեջ մի ժամանակ ընթանում էիք այս աշխարհի սովորության համաձայն։ Սոր բացման խոսքի ժամանակ մեր Ռուբեն աղբերը մի հատ հետաքրքիր բան ասեց, սովորությունները լավ բան են, եթե լավ սովորություններ են, բայց տեսեք ստեի վատ սովորությունները ուր էին տարել, մարդը մեռած էր իր մեղքերի ու հանցանքների մեջ, սիրելիներս։ Ու հետո 5:4-5 խոսքը շարունակում, ասում է, բայց Աստված, իմ հետ ասա, բայց Աստված, որ հարուստ է ողորմությամբ իր առած սիրո համար, որով մեզ սիրեց, մինչ մեռած ենք մեղքերի հետևանքով, մեզ Քրիստոսի հետ կյանք տվեց։ Սիրելիներս, Հիսուսն եկավ, որ ես մեր հոգուն նորից կյանք տա, որ այդ հարաբերությունները նորից կարնանք ձեռք բերենք մենք այդ Աստծո հետ, որովհետև Աստված հոգի է, և Աստված միայն շփվում է հոգու հետ, սիրելիս։ Աստված, սխալ չհասկանաք, բայց ի վիճակի չէ, ոչ իրա հետ առանձին շփվի։ Աստծո նպատակը այն է, որ այս հոգու միջոցով քո թագավորությունը ինչպես երկնքում է, այնպես աշխարհ գա, սրանով փոխացվի սրան ու սրան, ու սա կարենա փոխանցի իր թագավորությունը աշխար, որ մեր ռիկո աղբերը իր մարմինը հանձնի որպես Աստծուն մի ծառա, որպես մարմին, որպես գործիք, որ Աստված իրան կարենա օգտագործի։ Հիմա մենք կարդում ենք 1 Կորինթացի 5:17-18-ում գրածը, իսկ եթե մեկը Քրիստոսի մեջ է,
նոր ստեղծված է։ Հներն անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Ամեն ինչ Աստծուց է, որը մեզ Հիսուս Քրիստոսի միջոցով իր հետ հաշտեցրեց ու մեզ հաշտության ծառայությունը տվեց։ Այսինքն, սիրելիներս, Աստված Հիսուս Քրիստոսով, եթե մենք Քրիստոսի մեջ ենք մնակվում, մեզ հաշտեցնում է իր հետ և հոգին նորից ապրեցնում է մեր սիրելիներս։ Այդ որ Աստված ասում է ամեն ինչ անցավ նոր է լավ, ինքը հոգու հետ չի, մարմնի հետ չի, եթե միջև ապաշխարել էդ, մի քանի կիլո ավել ես էլ է, ապաշխարուց հետո էլի այդ կիլոները մնում են, եթե միջև ապաշխարել էդ, քծի բնավորություն ես ունեցել, քծի բնավորությունը մնում է հլը, էսա թազա, սրանք հլը հինն են։ Դրա համար չհիասթափվենք, որ եթե մեկը գալիս է Աստծուն, Աստծուն ընդունում է իր Տեր ու Փրկիչ, որ հենց բնավորության բաներ ենք տերում, ասում ենք, լավ, ես ինչ հավատացյալ։ Հասկանում եք տարբերությունը, էսի չի փոխվի, ժողովուրդ, ոչ էլ ես։ Ոնց կան, այդպես մնացել են։ Բայց էսա նոր։ Սիրուն, սիմպո, հրաշալի։ Հա, ես ինչ ռեկլամ եմ անում։ Սիրելիներս, հոգին Աստված թազա արեց, էտա որ ասում է լրիվ նոր կերպարա, նոր ստեղծվածա, էս հոգին հիմա որ Աստված ստեղծելա, Քրիստոսով, անարատա։ Գաղաթացիներ 4:6-7, և քանի որ դուք որդիներ եք, Աստված մեր սրտերի մեջ իր որդու հոգին ուղարկեց, որ աղաղակում է Աբա հայր, ուրեմն այլև էլ ծառաչ ես, այլ որդի, և եթե որդի, ապա նաև ժառանգ Աստծո միջոցով։ Ժողովուրդ, այս հոգին Հիսուսը, որ ապրեցնում է, իրա հոգին էլ է ուղարկում, ասում է, Սուրբ հոգին, ասում է, եթե այդ հոգին ձեր մեջ չկա, ուրեմն ի՞մ չեք։ Ռոմացիները բացեք, կարդացեք, ասում է, եթե դու այդ հոգին չունես քո մեջ, դու ի՞մ չես։ Այդ Սուրբ հոգին, այն թազա հոգու հետ, որ Աստված տալիս է քեզ քո ապաշխարության որոշման այն օրը, որ ուզում ես ապաշխարես սաղ կյանքդ, այդ օրը Սուրբ հոգին իշնում է, քո հոգին ապրեսնում է, հարություն է տալի, հալելույա։ Եվ այդ ժամանակ դու դառնում ես որդի, որդին ով է, էսի։ Այսինքն, սիրելիներս, այս որդին հիմա ամեն ինչի ժառանգի Տեր է, ժառանգության Տերա, ես մարմին էտի չի հասկանում, դրա համար իրան կոտորում է ես աշխատանքից, այդ աշխատանքը, որ մեր 2 կոպեկ ավել փող աշխատի, չի հասկանում, որ ժառանգության Տեր ունի իրա մեջ։ Ես շունչը, ամբողջ օրը վիրավորված տունը նստած լացում է, որտև իրան ոչ մեկ ուշադրություն չի դարձնում։ Չի հասկանում, որ իրա մեջ հոգի է բնակվում, որ ես ամբողջ աշխարհի տիեզերքի թագավորների, թագավորների տղեն է։ Սիրելիներս, այս հոգինը ամբողջովին Աստված լիովին նորոգեցրել, և այսպիսի հայտարարություն եմ ուզում ասեմ, անեմ, քո հոգին, քո ինքնությունն է, որի միջոցով դու կապված ես Աստծո հետ։ Ժողովուրդ, մի բան ասեմ, միգուցե շատ քարոզների ժամանակ կարող է սխալվել եմ, նենց եմ քարոզել, որ սենց այդ ես իմ ասացին միգուցե դաժե հակասի, բայց ես քարոզը պատրաստելուց մի բան ես հասկացա, ես հոգին միշտ կապված է Աստծո հետ, թազա հոգի է, ինքը Քրիստոսով արդարացված է, բայց ես երկուսն են, որ խանգարում են, որ այդ հասկանանք մենք։ Ինքնությունը, թե դու ով ես, ստեղ է պարունակվում, ստեղ չի պարունակվում, ոչ է ստեղ, ուզում ես 2 մետր էլի, ուզում ես 1.50 էղի, այդ դու չես մեկա, դու ուղակի սրա մեջ ապրում ես, դու ունես ես, որ ունենաս մտքեր, ունենաս զգացմունքներ, բայց դու ես ես, դու հոգի ես, Աստված քեզ սկզբան է որպես հոգի է ստեղծել, որտև Աստված ինքը իր պատկերով է քեզ ստեղծել, և Աստված ինչ է սիրելիներս, հոգի է։ Եվ իրեն ճշմարիտ երկրպագուները ոնց պիտի լինեն, ոնց պիտի անեն։ Մարմնով, շնչով,
հոգով եւ ճշմարտությունով սիրելներս։ Այսինքն մենք մեր Ռիկո ախպերը իր մարմնով իր մարմինը հաստա չի ելնի, ասի սոր ուզում եմ տիրոջը երկրպագեմ։ Էսա կասը մեզ ինչ ա ուզում իր մարմինը։ Իր շունչը սիրելիներս։ Իր շունչը որոշում կայացնողն ա։ Հələ դրան էլ կհասնենք։ Բայց այն հոգին ընդհազա, որ Աստված այն օրը, որ դու որոշում կայացրեցիր, որ ուզում ես քո կյանքը Աստծուն տաս, որ նա թակավորի քո կյանքում, ամեն օր այն հոգու հետ կապված Աստծու գոռումը Աբա Հայր։ Ուրեմն եթե մենք այս պահին մեր կյանքում մեջ չենք զգում, ուրեմն մենք այս պահին մեր հոգուն պարզապես ծածկել ենք ամբողջովին եւ միայն մտածում ենք մեր շնչով եւ մեր մարմնով։ Որ այս պահին բացարձակ մեր մեջ բան չկա, ցանկություն չկա Աստծու խոսքը կարդալ, ցանկություն չկա Աստծուն փառաբանել եւ երկրպագել, Աստծո եկեղեցու մեջ ծառայություն կատարել, ուրեմն բացահայտ ձեզ ասում եմ սիրելիներս, ուրեմն դու լիովին մարմնով եւ շնչով ես շարժվում քո կյանքում, որովհետեւ այս հոգին հոժար է։ Հիշու՞մ եք Հիսուսը ինչ ասեց։ Հալելույա սիրելիներս, այդ հոժար հոգին ամեն մեկի մեջն է։ Հələ նոր պիտի ձեռք չբերես, եթե դու Հիսուսին քեզ տեր ու փրկիչ ես ստավանել, եթե դու ընդունել ես քո տեր ու փրկիչ, ուրեմն այդ հոգին արդեն քո մեջ ա։ Հալելույա։ Հիմա սիրելներս, ասեցի, որ այս հոգին Աստված թազա տալով, ոչ շունչն ա թազա, ոչ մարմինը, ոնց կազ մարմնով տենց շարունակվում ա ապաշխարելուց հետո, ոնց կայր քո բնավորությամբ տենց շարունակվում ա։ Եվ սա է խնդիրը, եւ Գաղատացիներ 5:17-ը սրա մասին էլ խոսում ասում է, որովհետեւ մարմինը հոգու հակառակն է ցանկանում, իսկ հոգին մարմինի հակառակը։ Եվ քանի որ սրանք իրար հակառակ են, չանենք այն, ինչ կամենում ենք։ Քյասար էս մեր Ռիկոն իր մարմնով, նայմա հոգուն ասում է առրկես, քո ուզածը ես չեմ ուզում։ Էս մեր հոգիներ նայմա Ռիկոին, մարմինին ասում է հնազանդվիր։ Ես մեր շունչն էլ, քանի որ բանի տակն ու վրայի մեջ ա, չգիտի ինչ անի էլ։ Երկու յանից ականջի մեջ խոսում են։ Էսի փնտրում ա իրանը, էսի փնտրում ա իրանը։ Էսի փնտրում ա մարմնավորը, էսի փնտրում ա հոգևորը։ Էսի փնտրում ա աշխարինը, էսի փնտրում ա Աստծուն է։ Էսի մտածում ա իրա թակավորության մասին, էսի մտածում ա Աստծո թակավորության մասին։ Հալելույա։ Ես մեր շունչն էլ, իրանց մեջին սենց լավ լավ ստե տակն ու վրայ ալնեմ։ Ձեր կարծիքով այդ մեր քրիստոնաների մեջին այդ դեպրեսիան խի է sense բանել է տարածվում, վախերը, տագնապի մեջ եմ։ Էս եղբայրը ասեցինք, Աստծո հոգով ժառանգի տեր ա։ Ինչ տագնապ ժողովուրդ։ Եթե այն Աստված, որ երկինքն ու երկիրը ստեղծեց, ասում է իր բռի մեջ ա պահում, իրան համարում է իր տղա, էս տղեն ինչից պետք է վախենա։ Ուրեմն Նիտո բանը ստե է, մի բան են չի։ Ինչոր մի բան խառնում է ինքը շնչի մեջ։ Հաջորդ բանով ուզում եմ ցույց տամ սիրելներս, հա, իմիջալոց էսի մորացա բաժանեմ, մարմին, շունչ, հոգի։ Հիմա, տեսնենք թե մարմնի կարիքը որն է։ Եվ տեսնենք մեր հոգու կարիքը որն է։ Ուրեմն ասենք թե մարմինը ինչ ա ուզում, ժողովուրդ ջան, կարդացեք Գաղատացիներ 5-րդ գլուխը։ Շնություն, պորնեկություն, պղծություն, գիշություն, գիչություն, կրապաշտություն, կռիվ, կախարդություն, չարակամություն, թշնամություններ, նախանձ, բարկություն, անառակություններ, հակառակություններ, սպանություններ, երկպառակություններ, հարբեցողություններ, բաժանություններ։ Էսա մեր մարմնի ուզածի էսա ժողովուրդ։ Որն են մարմնի պատուգները։ Էս նոր որ կարդացինք։ Մեր մարմնի ցանկությունը էսա, որտեվ ինքը ունի ընդհանրապես ընդամենը էս աշխարի վրա իր կյանքը։ Դրա համար այս տարիների ընթացքում ինչ ուզում ստեղ, ուզում ա արի տեսած լինի, պրծած լինի, որ կուշտ լինի։ Էն էլ չի կշտանեմ, ինչ անում ա, մի մեղքը գործում ա, մի մեղքից ավելի ուժեղ մեղք ա գալի։ Մեկ էլ տենում ես արդեն ինքան պիղծ ա միտքը դար է, որ չգիտեմ ուր որ բաղջեք են գար արդեն մտքերումդ։
Ժողովուրդ, շատ լուրջ է, է? Բորնկությունը մենակ են չի, որ այդ մեզ շնանը մեզ կամ ինչ ես անում. Հիսուսն ասեց, եթե մտքումը ցանկացար, արդեն շնացար. Այսօր մի քիչ ամոթ են համարվում սենց բաների մասին խոսալը, բայց այսօր սաղ են տարապում դրանով. Ես ամոթ չեմ համարում սրա մասին խոսալը, որտև գիտեմ այսօր 99% տղամարդկանց սրանով տարապում է. Բա որ ստեղ անկեղծ չխոսանք, ստեղից չհայտարարենք այդ, որտեղ? Այսօր երեխաները սովորում են սեռական հարաբերությունները ինտերնետներում եւ վիդեոներում, դա ոնց է իրականանում, սիրելիներս. Խի, որտեւ եկեղեցում ամոթ է տենց բաներ խոսալը. Դե եթե ամոթ է, ուրեմն չվախենանք, որ վաղը չէ մյուսերը մեր 12-13 տարեկան երեխեքը, հլա արդեն շուտ 6-7 տարեկան երեխեքը իրանց հեռախոսներով սովորում են սեռական հարաբերվելը ոնց է իրականանում. Հետո զարմանում ենք, թե այս մարմինը խի է ձգտում պոռնկության, պղծության եւ չգիտեմ ինչերի. Սելներես, խոսումա բարկության մասին, խոսումա կրապաշտության մասին. Այսա դրենդեզ են մեր ժողովուրդը նշում, կրակի վրով թռնում են. Սելներես, Աստծո խոսքում շատ բացահայտ գրածա անիծված լինի այն ծնողը, որ իր երեխային կրակի վրով կթռցնի. Եթե դու քո երեխուն ուզում ես անիծած լինես, ուրեմն հադե գնա դրենդեզդ նշա. Նախանձի մասին է խոսքը ստեղ գնում, սիրներես։ Մեր մարմինը կապ չունի ինչ ունի, ուզում է ձգտի այն, ինչը չունի, ուրիշի ինչ ունի, ուրիշի ավտոն, ուրիշի տունը, ուրիշի գործը, ուրիշի տղամարդը, ուրիշի կինը, ուրիշի երեխան, նախանձ, մարմինն է այդ ուզում։ Հիմա տեսնենք մեր հոգին ինչ է ուզում, ժողովուրդ, եւ ինչ ունի իր մեջ արդեն։ Նոր պիտի չձերկ բերվի, կա արդեն մեջը, սեր, ուրախություն, խաղաղություն, համբերություն, քաղցրություն, հավատ, բարություն, հեզություն, ժուշկալություն, սա իր մեջ արդեն պարունակում է, այս բոլոր պտուղները, նոր պիտի չէ ձերկ բերենք, ժողովուրդ, այսա որ ես քարոզը պատրաստելուց հասկացա, ես ես նոր պիտի ձերկ չբերեմ, որտև եթե ինձանից էտի կախված լիներ, ուրեմն վայ ինձ, Ես հոգին թազա աստված, որ մեր տվեզ այդ արդեն մոդելով, սիրուն, ամեն ինչով, ամեն ինչ կոմպլետ իրա մեջ ունի արդեն, պտի ուղակի արտահայտվի։ Գաղատացիներ 6-8, իր մարմնի համար սերմանողը մարմնից ապականություն կհնձի, իսկ հոգու համար սերմանողը հոգուց հավիտենական կյանք կհնձի։ Սենլերս հիմա, նորից փոխենք, ասումա, եթե մարմրիտ մեջ ինչ-որ մի բան ցանես, ուրեմն մահ ես հնձելու, իսկ եթե հոգուդ մեջ ցանես, ուրեմն հավիտենական կյանք, այդ ցանելու պրոցեսը իրագործվում է այստեղ, Շունչը ինքը իրենից ոչ մի բան չի ներկայացնում, ինքը էնա, ումից ավելի շատ թելադրվում է։ Եթե ստուց է թելադրվում, ուրեմն բոմբա։ Եթե ստուց է թելադրվում, վայ մեզ։ Բայց ինքն է որոշում, ումից է քաղում և ցանում իր մեջ սիրելներս։ Շունչը տա, քո մեջի շունչը։ Այսինքն այն բնավորության տերը, որ դու այսօր ունես, տերն ես քո մեջին, այդ այն ռեզուլտատն է եւ այն արդյունքները տարիներ շարունակ ումից ես եկալ է ցանե քո մեջ։ Եթե այսօր քո մեջ բարկության հոգի կա, նախանձի հոգի կա, պղծության հոգի կա սիրելիս, ուրեմն տարիներ շարունակ մարմնից ես եկալ է ցանե քո մեջ։ Դրա համար այսօր դու այդ արդյունքն ես, քո անձնավորությունն է դի դարը արդեն, միտքդ պղտորված է արդեն։ Բայց եթե սկսում ես տեղից վեկալել և ցանել, ուրեմն քեզ մարդիկ տեսնում են որպես հաճելի, բարի, լավը կամեցող, հասնող, օգնող, սիրող, ծառայող, նարեկ ջան տերօրհնի քեզ ախպերս,
Այսինքն սիրելիներս, ամեն ինչ կատարվում է մեր շնչի մեջ։ Շնչը, գիտեք, բանը հարց է առաջանում, վենտիլը, որն է շնչի, որ կապնվում է մարմնի ու հոգու հետ։ Վենտիլը չէ պետք, այսինքն ստեղից ինֆորմացիան ո՞նց է հասնում ստեղ, կամ ստեղից ո՞նց է անցնում ստեղ։ Ստեղ հասկացանք, որ ինքն է միտքը, միտքը ստեղ է ձևավորվում։ Զգայարանն է ժողովուրդ։ Այն ինչ տենում ենք, այն ինչ լսում ենք, այն ինչ ուտում ենք, այն ինչ մեր զգայարաններով ընդունում ենք ինֆորմացիան շունչ։ Հիմա եթե մեր զգայարանների աչքերը ամեն օր, չգիտեմ, ինչ կինոների մեջ են, չզարմանանք, թե մեր միտքը խիա պխտորված։ Հիմա եթե մեր բերանի բառերը ամեն օր հայոյանքների մեջ է, չզարմանանք, թե ինչպի խիա մեր խարակտերը տենց ձևավորվեց, սիրելիներս։ Այն զգայարաններից, ինչ որ ինքը տենում է, այդ պահին իրան հետ է դուր գալի, տեսավ, ուզում է, հոտ առավ, ուզում է, կերավ, դուր եկավ, ուզում է, դրա համար բուրգեր ուտում ես, էլի ես ուզում ուտես, կոլա խմում ես, էլի ես ուզում վրից կոլա խմում ես, այդ պահին իրան ուղղակի էտի հաճելի է, մոմենտը, չի մտածեմ, որ ապագայում էտի կարա խնդիրներ առաջացնի իրա մեջ, ինքը մենակ հիունդ եցտ, հիմա է մտածում։ Հովանես 6:63, որ հասկանանք լավ, ստեի վենտիլը որնաբա, որ ես շունչը կբնի հոգուն, ասում է այն խոսքը, որ ես ձեզ ասեցի, հոգի է ու կյանք։ Աստվածաշունչ ունի ինչ-որ մեկս բերացետները ժողովուրդ, սենց են տրադիցիոնել են գրքով Աստվածաշունչ, հալելույա, Տեր օրհնի մեր օվիվին։ Ստեղի վենտիլը, պատկացրեք, շունչ ունի ստեղ մի հատ վենտիլ, վենտիլ գիտեք չէ սաղատի ինչա ժողովուրդ, այն որ միացնում ես, ես յանիցա գալի կամ փագում ես, ուրիշ տեղից ես միացնում են դերից ինչ-որ բան գալի։ Փագան։ Փական։ Հալելույա։ Ես կարոզներով ես լուրջ հայերեն եմ սովորել ժողովուրդ, ասեմ ձեզ։ Ահա, հիմա ստեղի վենտիլը հասկացանք, զգայարաններն են, ստեղի վենտիլը ժողովուրդ էս է, խոսքը։ Եթե այսի չկա քո կյանքում, դու հոգուդ հետ չես կապնվում, ինքը քո մեջ է, ամեն ինչով, ժառանգության տեր, բայց եթե այս վենտիլը անջատած է, ու այդ անջատումը շունչը, ինքը, ուրեմն չկա ինֆորմացիա, չի գալի։ Հաջորդ նկարով այդ պատրաստել էի այս նոր ինչ-որ խոսացինք, այսինքն Աստծո խոսքը, որ վենտիլն է։ Ռոմացիներ 8:13, ասում է, որովհետև եթե ըստ մարմնի ապրեք, կմեռնեք, բայց եթե հոգով մարմնի գործերն սպանեք, կապրեք։ Ժողովուրդ, ասում է, հիմա, եթե իրա գործերով գործես, մեռնելու ես, եթե իրա գործերով գործես, ապրելու ես, հլա հակառակը, իրա ոչ թե մենակ ապրելու ես, այլ իրանով եթե գործես, սպանելու ես իրա բոլոր գործերը, կարգի ես բերելու իրան մեր օրոք։ Դրա համար Դավիթը հրամայում ասում է, ինչ ես տրտում, ով իմ անձ, հելիվոտի փառաբան իր տիրոջը։ Այդ կամքը պետք է ձևավորվի ստեղ, բայց այդ կամքը միայն այն ժամանակ կձևավորվի շնչիդ մեջ, եթե վենտիլդ չերես Աստվածաշունչ, կապ բացած լինի դեպի հոգի սիրելիներս։ Այդ ժամանակ, երբ որ Աստծո խոսքը մտնի քո սիրտը եւ սկսի տիրել քո սրտի մեջ, սիրելիներս, քո շնչում, քո մտքում, քո ապրելակերպի, մտածելակերպի մեջ, այդ ժամանակ արդեն քո շունչը, երբ որ զգայարաններով ինչ որ ինֆորմացիաներ վեկալի ստեղից, որտեղ այդ զգայարանները միշտ միացրած է, այդ չենք կարա փակենք, լավագույն դեպքում կարանք մեր զգայարաններին դիմենք աչքերին, որ խալխի բաներ չնայեն, բայց պահիտակին կարող է աչքով այդ մի բան ընկնում է, բայց այդ վաղտ արդեն շունչը, երբ որ ստեղի վենտիլի հետ կապված է, արդեն ասում է, ստոպ, չի թողում ստեղը շարունակվի։ Հիմա, սիրելիներս, շնչին ո՞նց ենք ամենաշատ ձևով համոզում, որ ես է իր համար ավելի լավ, ոչ թե ես,
որտեվ շունչը հիշում եք, չեն ավտոբանների քարոզը որ ստեն բաներ, հա։ Շունչը նախընտրում է այդ ավտոբանները, որ արդեն տարն է շարունակ հեշտ ու հանգիստ, ջան, գնացինք։ Ոսկի բուրգերդ կերար, վրիցել մի հատ կոլա ես խմեմ, որ մարսես մի հատ լավ, կշերվա ժամը 12-ին, հալելույա։ Ավտոբանը տենց հեշտ է, ոչ թե հելնես մի հատ սիրուն սալաթով, համով, հոտով բան, առողջարար սարքես ուտես, ժամը առավոտ 6-ին հելելես ֆրուշտուկանելով, չէ, տենց բան չկա։ Այսինքն, սիրելիներս, շունչը արդեն իր ուղեղի մեջ նոյրոնալին սիստեմները, ճանապարհները ձեռք բերել, որը ինքան տարիներ շարունակ ինքը օգտագործել է, որ շնչիդ, այսինքն ուղեղիդ համար դժվար է թազա այդպիսի նոյրոնային ճանապարհներ դնել եւ ուրիշ սովորություններ ձեռք բերել։ Դրա համար ինքը միշտ նախընտրում է այն արդեն քեզ սովորածը։ Դրա համար մենք սովորության համար, այսինքն սովորության գիշ, այդ արտահայտությունը լսել եք կամ գերի։ Սովորությունը արդեն ամեն ինչ դարել։ Դրա համար մենք մեր շնչին հիմիկ պիտի սովորացնենք, որ ազատագրվի այդ սովորություններից, որ տալիս է մեզ մարմինը։ Սուտ խոսալուց, նախանձելուց, շնանալուց, չգիտեմ ինչերից, ամեն ինչից մի խոսքով, որ նոր կարդացինք։ Ռոմացիներ 12:1-2. Արդ Աստծո ողորմությամբ աղաչում եմ ձեզ, եղբայրներ, որ ձեր, ինչերը, մատուցեք կենթանի զո, սուրբ և աստվածահաճո։ Ինչն ենք զոհաբերում, ժողովուրդ, շունչը, հոգին, մարմինը։ Դա է ձեր, ինչը, հոգևոր պաշտամունքը։ Հեշտ լսել ես ենց արտահայտություն, հեչ հոգևոր չես։ Սելներես, հոգևոր ելնել, թե չլնելը, աստված բացատրումը որնա, հոգևոր մարդ է, այն մարդնա, որ ընծայումը եւ պատարակը մատուցում իր մարմինը, այդ է հոգևոր մարդը։ Ոչ թե ամբողջ օրը ցենց ոդների վրա հալելույա երգողը, կամ չգիտեմ հոգևոր տպավորություն թողնելը, կամ ամենծառայությանը մասնակցելը։ Դրանք լավ բաներ են, բայց դա չի հոգևոր ելնելու եւ չլնելու բանը պրիզման։ Այլ այս է, որ դու քո մարմինը ընծայում ես Աստծուն։ Ոնց Եվ մի կերպանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ վերափոխվեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք Աստծո կամքը, որն է բարին, հաճելին եւ կատարյալը։ Սերները ստեղ ամեն ինչ պիտի իրագործվի, մտքի նորոգություն։ Հազար անգամ քարոզվելա, հազար անգամ էլ քարոզվելու է։ Որտեւ եթե ստեղ մտքի նորոգությունը տեղի չունեցավ, սերերիներս, որ ես մտքի նորոգությունը, որ ես թագավորների տղա եմ, տերերի տղա եմ, ժառանգության տեր եմ, տերն է իմ հովիվը, ես ոչ մի բանի կարիք չեմ ունենա, վայ ես ի՞նչ լավ ֆիլմեր, մի քիչ խորանանք այս ֆիլմի մեջ, տերն է թագավորների թագավորն է, ես թագավորության ժառանգ եմ։ Տեսար էդ ինչ ասես քեզ, էլ մի հատ թարզնայի դրան։ Տերը մեզ կանչել է խաղաղության, սիրելիներս։ Միտքդ որտեղ ուղես, այդ ալնելու, սիրելիս քո կյանքի պտուղը այդ է, որտեղ ուղեղը բանարեցիր, այդտեղ դեով էլ լցվելու ես։ Հիմա եթե ամբողջ օրը սերիալների մեջ ես, սիրելիս, ուրեմն սերիալների Ռոդրիգոյի դավաճանության մասին ես սկսելու ամբողջ օրը մտածես, ու այդ Ռոդրիգոյը պահվածել մի օր տենալու ես քո կյանքում։ Բայց եթե մեր Պողոս Առաքյալի կյանքն ես դիտում, թե ոնց էր ջրերի միջով, անտառների եւ չգիտեմ այրուցների, օծերի կծելով, ամեն ինչերի միջով, Դավիթի մասին այն մոմենտ մտածում, դրա համար խառնեցին իրար։ Եթե դու տեսնում ես Դավիթ թագավորը ինչերի միջով անցնում, սիրելիներս, ոնց է կանգնում մի ամբողջ հսկա Գողիաթ առաջվող մեկին, ասում ես, ես քեզ կցուց տամ այ ան թալփատված։ Այն վաղտ ասելով բաներ, ասում էին այտենց։ Խի, որտեվ Դավիթը իր ուղեղը ստեղ էր ուղված հոգով։ Հենց մեկ էլ հելավ բալկոն, բալկոնից տեսավ խալխի կանգան, մարմինը, չգիտես, խի իր զգայարաններով առաջացրեց շնչի մեջ ցանկություններ, եւ այդ ցանկություններից ծնվեց մեղք, եւ այդ մեղքի պտուղը իմացանք, որ մահացավ։ Քի, որտեվ իր աչքերը
balconiți ուղված էին այնտեղ, որտեղ պետք է ուղված չլինեն սիրելիներս։ Դրա համար Աստծո խոսքը մեզ հորդորում ասում է, ձեր մտքի նորոգությունով զբաղվեք։ Եթե ժողովուրդ այդ մտքի նորոգությունով մենք չզբաղվենք, ուրեմն միշտ շարունակվելու է մեր կյանքը այնպես, ինչ որ մարմինը թելադրում է։ Ու չսպասեք մի օրվան, որ ձեր մարմինը ձեզ լավ բան է թելադրելու, չկա այդպես բան։ Մարմինը ադամական մեղքից վեկալված, մի ապականված մարմինը, որ ձգտում է միայն մեղքին, որովհետև այս մարմինը, սիրելիներս, հավիտենությունը չի ժառանգելու, մենք փառահեղ մարմիններ ենք ստանալու։ Ինքը ինչ կարա անի, այս մի քանի տարվա ընթացքում է որ անելու, հələ համեմատեք էդի հավիտենության հետ, 70, 80, 90 տոլավ 100 տարի թող ապրես, դրա համար այս մարմինը ձգտում է ստեղ ինչ կա, չկա տենա, անի փորձի։ Այս շունչն էլ, բայց պետք է գա այն օրը, որ հասկանա, որ լավ, ես էս ինչ եմ անում, կարդացինք նոր մարմնի գործերով ուրեմն ստանում, մահվան։ Դրա համար մտքի նորոգությունը մեր հոգու հետ նորից կկապի, ու այս հոգին ամեն ինչ ունի ժողովուրդ։ Աստված այդ հոգու մեջ դրել է ամեն ինչ, ամեն խոստումք։ Այդ Աստծո խոսքի մեջ, որ դու խոստումքը կարդում ես, բայց չի իրականանում քո կյանքում, չի նշանակում, որ այդ խոստումը չկա, այդ խոստումը քո հոգու մեջ է։ Աստված որպես հոգի իր խոստումները տալիս է իր հոգուն սիրելիս, այդ հոգին պետք է իր գործի, որ հասնի միջև ստեղ։ Եվ այդ մտքի նորոգությունը միայն տեղի է ունենում սրանով սիրելիներս։ Նորից եմ կրկնում, եթե դու Աստծո խոսք չես կարդում, դու Աստծուն չես սիրում։ Տեր օրհնի Հովանես 14, ով ինձ սիրում է, իմ խոսքը պահում է, ասում է Հիսուսը։ Այսպիսի հայտարարություն սիրելիներս, Աստծո ծրագիրն է, որ մենք հավասարակշռված և առողջ լինենք մեր հոգով, մեր շնչով և մեր մարմնով սիրելիներս։ Աստծո կամքը դա է, սիրելիս, որ այս հոգին այնքան իշխի արդեն քո շնչի վրա, որ քո շունչն էլ քո մարմնին թելադրի, թե ինչ պետք է անի, որ քո մարմնով, սիրելիս, մենք ծառայում ենք շատ ժամանակ մեր մարմիններով։ Այսօր այս տեխնիկան, այս ամեն ինչը, որ դու ստեղ տեսնում ես, հետո պիլասոսը, որ արվում է, շենքը մաքրվում է, ծառայությունը Աստծո համար, ամեն ինչը արվում է ինչով, մեր մարմիններով։ Բայց այդ մարմիններին թելադրվում է մեր շունչը, որի աղբյուրն է հոգին։ Հիմա եթե մենք ժամանակ չտանք մեր հոգու հետ, սխալ բաներ կթելադրենք մեր մարմինին։ Դրա համար մենակ չթելադրենք մեր մարմինին կիրակի օրերը, այլ թելադրենք երկու շաբթից մինչև շաբաթել։ Որտեղ շատ ժամանակ մենակ թելադրում ենք իրագի օրը, հել գնա եկեղեցի, նստի, կոմար հալելույա երկու գնա տուն։ Երկու շաբթի օրվանից նորից մեր շունչը ֆռռում է ստեղ, ասում է ինչ ենք անում։ Ես էլ հեսա ասեմ ինչ ենք անում։ Ժողովուրդ ջան, կարճ ասած, Աստծո ամբողջական պատկերը հոգին է առողջ, հոգին է շունչը և հոգին է մարմինը։ Երբ որ էսի իր տեղում է, էսի էլ իր տեղում է, արդեն թելադրում է մարմնին, թե ոնց պետք է ապրի, ինչ պետք է անի։ Եվ դրա համար սերներ, ես կողմակից եմ, որ մենք մեր մարմիններին տեր կանենք սերներս, ասում է ձեր մարմինը Սուրբ Հոգու տաճարն է, որտեվ կարդացինք այս հոգու հետ Սուրբ Հոգու Աստված, ասում է Հիսուս իր հոգին ուղարկեց, որտեղ է ուղարկել, իր մեջ է ուղարկել, Ռիկոյի մեջ նա։ Բայց տաճարը պետք է սուրբ պահենք մենք, ուրեմն պետք է խնամենք, զուգենք, զարդարենք։ Հալելույա։ Ոչ թե այս մարմինը մեկը այդալույա գնավ, մենք հոգևոր բաներ վրին կենտրոնանանք։ Չվախենանք, որ հետո մեզ էլ դրսից ասեն էս հիվանները ով են։ Հավատացյալը պետք լինի սիրուն, հակած, կապված իրա մարմնով։ Հավատացյալը իրա շնչով պետք լինի հավասարակշռված, ոչ նեղացկոտ, հանգիստ, դեպի լայնը և հեռուն նայող սիրելիներս, ոչ թե միայն այդ պահինը։ Այսա իրական հավատացյալի դիրքը սիրելիներս կյանքում։ Հալելույա։ Փառք Տերոջը։ Ուրեմն մեծ զգացողություն ունեմ իմ մեջ սիրելիներս, որ 2024 թիվը լինելու է հոգու, շնչի և մարմնի տարի, որ Աստված
լիովին վերականգնելու է մեր հոգին, որ արդեն կա իսկ մեր մեջ, որ մենք հասկանանք, մեր շունչը, որ մեր միտքը նորոգվի ամբողջությունով, որ մենք հասկանանք, թե ինչի տեր ենք, և մեր մարմինները, որ լիովին ընծայվի Աստծո թագավորության մեջ և ծառայության։ Փառք մեր Տիրոջը, ամեն։